Բարև ձեզ, ես Էլենն եմ, ես այսօր կներկայացնեմ Ջանի Ռոդարի «Փոխեցին գլուխներ» հեքիաթը։ Մարկոն և Միրկոն այդ սարսափելի երկվորյակները չէին հարգում քերականությունը և տանել չէին կարողանում քերականական վարժությունները։ Դժբախտները նրանք նույնիսկ չէին պատկերացնում, թե ինչ կարող է գալ իրենց գլխին։ Երեկ ուսուցիչ քերականը նրանց հանձնարարել էր գոյականների մոտ բայեր գրել։ Տեսեք, թե ինչ էին գրել այդ անպիտանները. կատուն ոռնում է, այծերը հաչում են, գայլը գրում է, մուկը մլավում է, առյուծը բառաչում է։ Դեռ չէին գրել վերջացրել, պատուհանի մոտ հայտնվեց առյուծը և թռավ սենյակ։ Նա բարկացած էր այդպես. ուրեմն ես բառաչում եմ բե՜, հիմա ես ձեզ բառաչել ցույց կտամ։ Առյուծը իր աջ թաթով պոկեց Մարկոյի գլուխը, իսկ ձախ թաթով Միրկոյի գլուխը և խփեց իրար։ Լավ է, որ այդ երկու սարսափելի երկվորյակների գլուխները չվնասվեցին։ Առյուծը գլուխները տեղերում դրեց, բայց կատաղած առյուծն ամեն ինչ խառնեց իրար։ Մարկոյի գլուխը դրեց Միրկոյի գլխի տեղը, իսկ Միրկոյի գլուխը Մարկոյի գլխի տեղը։ Երբ նրանց մայրիկը տուն եկավ, շատ չարչարվեց և շատ սոսինձ օգտագործեց, որ նրանց գլուխները կրկին դնի իրենց տեղերը, իսկ սոսինձը հիմա այնքան թանկ է։ Տեսություն։